Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, իբրև թե քննարկում է տարածքային կառավարման և շրջակա միջավայրի պաշտպանության նախագահի, հանձնաժողովի նախագահի հարցը, բայց այստեղ խոսում են ամեն ինչից բացի բուն թեմայից։ Պարոն Վարդևանյանը հիշեց մեր հերոսներին, ես ուզում եմ շատ կարճ անդրադարձ կատարեմ մի իշխանության օրոք, որտեղ որի ժամանակ թիվը չասեմ, հաշվի առնելով մեր բոլորի հորդոր անունները ցանկով հրապարակել, որ չասեք, բազմաթիվ թվեր են հնչում, որևէ պատասխանություն համենայն դեպս մինչև այժմ չկրած իշխանությունը խոսում է ամեն ինչից բացի դրանից։ Իմիջիայլոց, ոչ թե իմիջիայլոց, այլ այսօր իմ լավ ընկեր, մեր Գարիկ Գալյանի որդու, Մխիթար Գալյանի ծնունդն է, որը ևս, այսպես ասած, առաջացնում է նորից հիշողություններ, չնայած երբեք չենք մոռացել։ Հիմա բուն հարցի հետ կապված։ Շատ կարճ կանդրադառնամ, ինչքան որ հնարավոր է եղել ֆիքսել։ Դուք հարցնում եք հեցից, ես պատասխանում եմ, գալիս եք այստեղից, ասում եք մենակ հեցից եք խոսում։ Ներդրումային ծրագրի հետ կապված մենք որևէ փոփոխություն չենք առաջարկել հանձնաժողովին։ Ես կարող եմ պատգամավորների անունները չնշեմ, չեմ կարողացել այդքանը ֆիքսել, բայց հարցերը հնչել են։ Մենք որևէ փոփոխություն չենք առաջարկել հանձնաժողովին, որպեսզի ներդրումային ծրագրից հանեն, այսպես ասած, հուսալիության, էլեկտրոէներգիայի մատակարարման և ուղղվեն դեպի նոր միացումներ։ Մենք այդպիսի առաջարկ չենք արել։ Պարոն Սարգսյան, Վեդիի նամակի հետ կապված այստեղ հնչեցնում եք, ես օրինակ ձեր տեղը կլինեի, կբերեի և ձեր նամակը, և իմ պատասխանը, ասում եք բանավոր հրահանգել եք, իմ պատասխան նամակն ուր է։ Շատ լավ, բայց խնդրում եմ իմ պատասխան նամակն էլ և ձեզ մի ուղիղ առաջարկ երկար չծավալվելու համար։ Եք տեղից, պարոն Սարգսյան։ Դե, էդ էլ ասեիք էլ։ Ուրեմն, ես չունեմ այդ հնարավորությունը, վաղուց հեցի, այսպես ասած, դռները հաշվի առնելով, այսպես նաև միգուցե ոչ իրավական, ես հեցում մուտք չունեմ արդեն մեկ տարի, ձեզ ուղիղ առաջարկ եմ անում, ապահովեք հնարավորությունը հեց, մուտքի հնարավորությունը, և ես ձեզ կապացուցեմ, որ բազմաթիվ հարյուրավոր համայնքներ հենց տարվա սկզբին, չունենալով հաստատած բյուջե, նախորդ տարվան արդեն սպառած և այլն, և այլն, եղել են շատ լուրջ մեր կողմից, այսպես, ոնց ասեմ, ու լավություններ կամ խնդրանքները բավարարվել են։ Շատ մեծ։ Ուղիղ առաջարկ եմ անում, հետո գանք ես և դուք այստեղ, կտեսնենք ինչ է արվել, ոնց է արվել։ Այստեղ չի խոսվում հարյուրավոր, եթե ոչ հազարավոր, այն ընկերությունների կամ այն հիմնարկների մասին, որոնց մալուխները գտնվում են իրենց բալանսային պատկանելությանը։ Այսինքն, որևէ վթարի դեպքում հեցը որևէ կերպ չպետք է անգամ ընդառաջի և գնա դա սարքի։ Ինչի համար, որովհետև դա այդ ապրանքանյութական արժեքը ձևակերպելու խնդիր է ունենում։ Բայց դիմեք ձեր գործընկերոջը, Երևանի քաղաքապետին և բոլոր մարզպետներին և ասեք, ինչքան մանկապարտեզ, ինչքան դպրոց, մալուխներ են պայթել, ներքին տնտեսությունում են խնդիրներ եղել և մենք ինչքան ենք օգնել իմիջիայլոց, դա շահույթի հաշվին, հաշվի առնելով, որ դա չենք կարող, հաշվի առնելով մեր տնտեսության վրա չի ներդրված այդ ապրանքանյութական արժեքները, մենք չենք կարող դա անել։ Իմիջիայլոց այդ որ ասում եք Վոլյուսը չգիտեմ ինչ արեց, եկեք իրար հետ, եթե ուզում եք, պտտվենք, տեսեք, որ շատ-շատ գծեր և 110, 35 և 10 հազարի գծեր անցնում են հենց արոտավայրերի վրայով։ Շատ-շատ անվտանգության գոտիների խախտումներ, եթե չեմ սխալվում, 10 հազար և ավել են դեռևս շատ վաղուցվանից, դա արդեն քաղաքական իշխանության խնդիրն է, դրա լուծումը ոնց տա։ Նախկին և ներկա հեցից եք խոսում, մեր գործընկերու գրածից եք խոսում, ժողովուրդ, ձեր չաթը հրապարակվեց, եթե չեմ սխալվում, ինչ որ մեկն է ձեր չաթում ասում էր, լավ, այսքան ժամանակ լույս չունենք, տենակ կառավարիչը լույս ունի, թե չէ։ հետո ջնջեցին այդ չաթից, հետո այդ մարդուն չգիտեմ ինչ արեցին, միգուցե, հույս ունեմ ողջ առողջ է, բայց ամեն դեպքում էդ էլ խոսացեք։ Երեք մարզ, ճշտ եք կիմանաք, կա այդ թեման, երեք մարզ ամբողջովին հոսանքազրկում է, դուք ստե գալի ասում եք հեցի ժամանակ ինչ որ միտեղ հոսանք է գնացել, մեր ժամանակ։ Լուրջ չի, հիմա մի փոքրիկ օրինակ բերեմ, մեր համագյուղացին, այսպես գյուղի ժողովրդի համար ասեմ, հիմա պատկերացրեք, մեկը դուրս է գալի գյուղամեջ, ձեր մասին բան է ասում։ Գնում տենում ես առանձին կամ բոլորի մոտ, ասում ես եղբայր, էս սենց չի, սենց է։ Հարց ունենաս, արի խոսանք։ Հետո մեկ էլ լսում ես, որ հաջորդ օրն էլ է գնացել գյուղամեջ էլի խոսացել։ Նորից ես ասում, ասում ես եղբայր, էս սենց չի, սենց է։ Եթե ուզում ես, արի բացատրեմ, ճիշտը խոսես։ Հետո տենում ես չորրորդ, հինգերորդ։ Հիմա թե գյուղամեջ այդ մարդուն ինչ կանեին, այդ արդեն թողում եմ ձեզ։ Դուք երևի ավելի լավ պատկերացնեք։ Ուրեմն իրապա մարմինին հանձնելու հետ կապված մի դեպք կա իմիջիայլոց ձեր մարզում, ուղղակի ազգանունը չտամ, եթե կարիք լինի կտամ։ Մոտավորապես 7-8 տարի, այսպես ասած, այս մարդուն հոսանք գողանալուց բռնում էինք, ուղարկում էինք քննչական, տանում էինք, գործ էին հարուցում վրեն, գնում էր դատարան, ասում էին բերեք փորձաքննության, անկախ փորձագետի եզրակացություն, որ ինքը 501 հազարի հոսանք է գողացել։ Բայց արդեն կառավարության որոշման հիման վրա երևի մի 30-40 միլիոնի ակտ էր գրվել այդ մարդու վրա, հնարավոր չէր հոսանքը անջատել։ Ոչ մի փորձագիտական կենտրոն չտվեց այդ եզրակացությունը ուղիղ։ Էդ էլ այն հարցի պատասխանը, թե ինչի դուք չեք դիմել։ Հարյուրավոր մարդկանց, ես իմիջիայլոց ձեզ մի բան ասեմ, ձեր վարչության անդամ գործընկերը չեմ անում, ինչ խնդիր ունի ձեր հետ, որ այսպիսի թույլ հարցեր ա տվել ձեզ, որպեսզի այդ թույլ հարցերին անդրադառնաք։ Ի պատիվ պարոն Սարիկ Մինասյանի ասաց, ես չեմ ասում հավելագրում եք արել։ Ընդունում եմ, որովհետև մարդը աշխատել է, պատկերացրել է, որ իր ժամանակ էլ ա եղել։ Ոնց գա ստեղ ասի, իմ ժամանակ հավելագրում ա եղել, բայց Ղազինյան Դավիթ, դու դրա մեջ փայ ունեիր, ես ու Ռոմանոսը, ներողություն եմ խնդրում, ես ու կառավարիչը չունեինք։ Չի կարա, չէ՞ մարդը գա ասի։ Դրա համար ասում եմ ի պատիվ իրեն։ Հաջորդը, Տիկին Բաղդասարյան, երբևէ ինդուլգենցիայի ակնկալիք չեմ ունեցել, ես հպարտանում եմ իմ ծնողով եւ ոչ միայն ես, երբևէ, ինչպես պարոն Քոչարյանն ասեց, սենց թե նենց դատախազը գալու է ձեր հետևից, դե երևի քաղաքական թիմը ավելի լավ գիտի, ու ենթադրում եմ, որ ավելի լավ գիտի գալու է թե չէ, դա էլ այս այսօրվա կառավարման պատկերն է։ Իմիջիայլոց ակադեմիկոս լինելով, պարոն Հարությունյան, լինելով նախարար, այդքան ժամանակ լինելով բուհում, լավ չեք պատկերացնում ակադեմիկոսի ընտրությունը։ Ակադեմիկոսը ընտրվում է երկու փուլով, մեկ բաժանմունքում եւ այնուհետեւ բոլոր ակադեմիկ, եթե պատկերացնեք, ֆակուլտետի հետ չէիք կապի։ Եւ երրորդը, հնչեց գնահատական վատ հետևանքների, այսինքն իրավաբանական դպրոցի վատ հետևանքները։ Արդյոք ձեզ հետ համաձայն են փոխվարչապետը, անվտանգության խորհրդի այսօրվա քարտուղարը, գլխավոր դատախազը, արդարության նախարարը, առողջապահության նախարարը, ներքին գործերի նախարարը, SMS-ով ազատված ԲԴԽ նախագահ։ Արդյոք ձեզ հետ համաձայն են, որ իրենք վատ հետևանքներն են։ Մի արձագանքեք, իմիջիայլոց այդ պարոն Ռուբինյան, երրորդ Այ անգամ տեսեք, արձագանքում իրավացի եմ։ եք, հեչ ճիշտ չի, որտեղից արձագանքում են։ Դուք բավականին հեռացել եք բուհական համակարգից եւ այսուհետեւ խնդրում եմ, որպիսի ընտանիքը չթիրախավորեք, պատասխանը կարող է լինել միգուցե քաղաքական շատ ավելի կոշտ։ Հիմա մենաշնորհի մասին եք խոսում։ Մենք ասում ենք, մի հատ անուն ազգանուն տվեք, ասեք Պետրոսյան Պետրոսը ձեր որոշող մարդկանցից ասել է, այս մարդը պիտի տենդերի չմասնակցի։ Չունեք այդ անուն ազգանունը, խոսում եք Պեկի սենյակներից, կամերաներով, բերեք այդ անուն ազգանունը տվեք։ Ով ինչ որ մեկը ուզեցել է տենդերին մասնակցի, մեր մոտից ինչ որ մեկը թույլ չի տվել, կամ ասելով, կամ որևէ գործողություն անելով։ Եվ ամենակարևորը, քննարկում ենք տարածքային կառավարման հիմնական, այսպես ասած, այդ հանձնաժողովը, եւ շրջակա միջավայրի բազմաթիվ գործառույթներ ունի։ Ոչ մեկ ստեղ չեկավ քաղաքական գնահատական տալ, թե վարչապետը ոնց կարող է ընտրովի մարմնի ղեկավարին հետո նշանակել որպես ԺՊ։ Ոչ մեկ դրա մասին չխոսաց։ Ժամանակը շատ քիչ է, ամբողջին չեմ կարող անդրադառնալ, կոչ եմ անում լինել օբյեկտիվ եւ ևս կրկնում եմ մեկ անգամ, չեմ խնդրում, որպեսզի ինձ քվեարկեք։